ճոսախ կողմից գլուխյա։ Ուշ ուզի չեն կան գարգին գտնենք։ Նա ծածկ կայ մնացել։ Մի գոքը դրա վրա աշխատում։ Բայց ու չես նասեմ, ադեցը ուշ չունեմ ուժը։ Տիկո եթե միջև իլիգուն։ Գարիկից խաբարություն չեղավ, կապվի մեր հետ կմերային ծանոթի միջոցով որ օրգաններում աշխատում։ Բռաբի վատան, դենան դե ինչ կա։ Կարո՞ղ դրանք ինչ-որ բան իմանան։ Ուավ ուժը։ Հա։ Գարիկ, հա, Տիկո, ես եմ։ Որտե՞ս է ախնես, մեռանք ես իմ անկալով։ Ոնշի գիտես։